Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրվա ծրագիրն է։ Անահին դիցում պաշտամունքը գիտաժողովում շեշտադրվալ Արևմտյան Հայաստանը ժառանգության պահպանման կարևորությունը մեդալն ու պասպորտն էին տվալ։ 69 ընտանիք դիմալա իրենց անհայտ կորած հարազատների ճակատագիրը պարզելի խնդրանքով ԿԽՄԿ-ը, Արևմտյան Հայաստանը խոխեր Ալան Հովանես։ Հայատյացությունն է հայրի ցեղասպանությունը Բաքու հայրվեստարի հետո, Բաքուն հաբեկչական պետություն, Բաքուն ոչնչացրալ դրախտիկի գերեզմանատոնը, առատաթակավորության միապետների մեզ հայտնի անուն են Միքայել Բադալյան, խաղաղության կոնֆերանսը Էքսան Պրովանսում։ Սեպտեմբերի 15-ին Երևանը Double Tree by Hilton հյուրանոցում տեղի ունեցել Անահիտ Դիցու պաշտամունքը խորագրավ գիտաժողովը։ Միջոցառման մեկնարկին բացման խոսքով հանդես եկել Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմինե Աբրահամյանը, ընդգծելով Արևմտյան Հայաստանը պատմական ու մշակութային ժառանգության պահպանման առաջնային կարևորությունը։ Ինքը մասնավորապես նշել ավեր Անահիտ Դիցու պաշտամունքը շարունակում է իրանազդեցությունը Արևմտյան Հայաստանում ու հատուկ ուշադրություն է դարձրել Սուրբ Աղբյուրների ընդդեմ բնակվող հայերի հետի ունեցած խորքային ու խորթ նշական նշանակությանը։ Միջոցառման ավարտին պարոն Աբրահամյանը պատվավ շքանշանների հանձնել Արևմտյան Հայաստանից եկած մեր պատվավոր քաղաքացիներին ու պատվոգիրներ ի գնահատում իրենց հայրենասիրական սխրանքների, անձնորած գործի ու ազգային արժեքների պաշտպանության։ Բացի այդ, ինքը քաղաքացիությունը շնորհել Արցախատեղը հանված մեր հայրենակիցներին հանդիսավոր կերպով հանձնելով իրենց Արևմտյան Հայաստանի անձնագրերը։ Այս միջոցառումը ոչ միայն հանդիսացել է կարևոր քայլ Արևմտյան Հայաստանի հետ մեր պատմական կապերի ամրապնդման գործումը, այլև ընդգծել ասելունդների միջև անխզելի կապի ու մեր ժառանգության անժամանակ արժեքի պահպանման անհրաժեշտությունը։ 2024-ի հունվար հունիս ամիսներին վաղտը մոտ 780 զանգու այցնք ունեցալ Երևանյան Գորիսի մեր գրասենյակում հակամարտության սրացումների արդյունքում ընտանիքների բաժաման առնչությամբ հայտնման Կարմիր Խաչից։ 69 ընտանիք դիմալամազ իրենց անհայտ կորած հարազատների ճակատագիրը պարզելի խնդրանքով ու բացել որոնման հայտեր։ 275 բանավոր տեսաձայնային ու գրավոր Կարմիր Խաչի հաղորդագրություններին փոխանակվալ հակամարտության առնչությամբ ազատազրկվածների ու իրենց ընտանիքների միջև։ Ավելին, Կարմիր Խաչը կանոնավոր կերպով համապահվող անձանց դիտարկելով ազատազրկման պայմանն ու իրենց նկատմամբ վերաբերմունքը, ինչպես նաև նպաստելով հարազատներին հետ իրենց կապի պահպանմանը, ասված է հաղորդագրության մեջին։ Ալան Հովանեսյանը դասական երաժշտության ամերիկահայ անվանի կոմպոզիտորը իբրև ինքնատիպ արվեստագետ մեծ հռչակած է կերել 20-րդ դարի Ամերիկայում։ Ալան Հովանեսյանը ծնվել է 1918 թվականի Մասաչուսեթս նահանգի Բոստոն քաղաքի Սոմերվիլ արվարձանում։ Հայրը ծագումով Կիլիգեայի Ադանա քաղաքն այլայս, իսկ մաման շոտլանդական արմատներով ամերիկուհի։ Ամերիկյան դասական երաժշտության ասպարեզում Ալան Հովանեսյանը հայտնի է դառնալ իրան կոմպոզիցիոն նրամուծություններով, բացառիկ տաղանդավոր իներուցու հայրավոր գործեր ստեղծելուց բացի ինքը հայտնի է նաև արևելյան մեղեդիների նորովի ներմուծմամբ իբրև հետևանք հայ ժառանգության ու Բիդահնդկաստան ու Կորեա կատարած ուղևորություններին թողած ազդեցության։ 16 տարի առաջ Բաքու հայցյուն հնցալ օրյան պատմության ամենամութ էջերից մինը։ 1918 թվականի սեպտեմբերի 15-ին թուրք-ադրբեջանական զորքերը գրավալն Բաքուն, ժտեղ 3 օր շարունակ տեղի ունեցալ հայերի կոտորածը բռնություն է ութալան։ Բաքու հայերի իրական թվականակը կարեգերազանց է 100,000, իսկ Թրաֆարդ իմանրամասությունը նշանցատվալ վեր ավելի քան 30,000 հայեր ենթարկվալն կոտորածի ութալանի։ Այս դաժան հարձակում մենակ երկրորդն այլ 1905 թվականի կոտորածանը ետը, բայց ավելի ահռելի չափերի։ Այդ վխտվանից հայատյացությունը դարալ Ադրբեջանի պետական քաղաքականության մասը։ 1990 թվականին Բաքուն նորից տեղ ունեցալ կոտորածք, իսկ Սոր Գարդմեն Շիրվան ու Նախիջևան հայկական մշակութային միջավայրը սպառնալիքի տակ է։ Պատմությունը նշանցատվալ վեր անցյալի վկայությունն են փրկալչն հայերին, ուստի պետքա կոնկրետ գործողություններ դատապարտելի, ինչպես 1988-ից 1992 թվականների դեպքերը դիել 20-ից 23 թվականներին Արցախ տեղ ունեցած պատերազմական հանցանքներին։ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Բաքուն լայնածավալ ռազմական գործողություններ է սկսել Արցախատարածքին Երան վկայելա վերյուրյան քաղաքականությունը կիսման ռազմական ուժի կիրառման սկզբունքը անտեսել է մարդու իրավունքներն ու տարածքային ամբողջականությունը։ Բաքուն իրան պատմության մեջ մշտապես գործածալ է ստիբեռնապետական քաղաքականություն սկսած 1988 թվականի Սմուգայիթի հայության ցեղասպանությունից մինչև 1992 թվականի Մարաղայ կոտորածը, 2016 թվականի ապրիլյան պատերազմը, 2020 թվականի 44-օրյա պատերազմը, 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմը,
2023 թվականի Արցախի էթնիկ զտումը։ Այս իրողությունը նպաստում է վեր Բաքվի վարքագիծը հակասում մարդու իրավունքների հիմնարար սկզբունքներին, հետևաբար Բաքվի դեմ պայքարի միակ արդյունավետ միջոցը միջազգային մակարդակով այն ահաբեկչական պետություն հայտարարելն է, միջազգային իրավունքով սահմանված սաղ հետևանքները։ Գարդմեն Շիրվան Նախիջևան հայկական միությունը հարգանքի տուրք համադրում Հայաստանի պաշտպանության հետ զոհված զինծառայողների հիշատակին ու պահանջում է միջազգային հանրության համապատասխան արձագանք ադրբեջանական ագրեսիայի դեմ։ Բաքուն Արցախը օկուպացված տարածքներում սկսալա հաշվի հարդարտածները, նաև հայկական գերեզմանների նկատմամբ ավիրելավ դրանք, վերացնելավ հայկական հետքը։ Ադրբեջանական անգյունը ամբողջովին ավիրելա Արցախը հդրութաշրջային դրախտիկ Շենին գերեզմանատոնը։ Շենը Ադրբեջանի վերահսկողության տակ նահանցա 2020 թվականի 44-օրյա կռվին վախտը։ 2023 թվականին ստացված արբանյակային պատկերներան ըռվամավեր գերեզմանոցը հիմնովին ոչնչացված է։ Բացի այդ, գերեզմանոցի տարածքում գտնվող հոգեհացի սրահը վերը ևս ավերվել է Google Earth-ում, արհեստականորեն նշում է որպես մզկիթ։ Ուրարտագետ Միքայել Բադարյանը Facebook-յան ուրանիջումը կիրել է ռուսան, ում անվանելիս ներալ ԵԱ-ի մզն հայտի Արարատի թագավորության միապետների հետևյալ անուն են. Արամու Սադուրի Իշպունի Մենուա, Ինուշպուա, Արգիշտի Ռուսա, Մելարտուա, Էրմինեա։ Վկայված է նաև այսպիսի կոչված Սարդուրի առաջինի հայրանունը Լուդիբրի։ Սակայն ուրարտական ու ասորեստանի սեպագ երարձանագրություն են վկայում այն մասին, որ ուրարտուի արքաններից առնվազն ռուսա Սարդուրորդին ու ռուսա Արգիշտորդին անվանվալ նաև այլ կերպ, այսպես ռուսա Սարդուրորդին իրեն կոչալա Ուեդիբրի։ Այդ մասին կանդադառնանք առանձին հաղորդմամբ։ Հետաքրքիր է, որ ասորեստանյան արքաններից Էսարհադդոն արևի աստված Շամաշին ուղված ուղերթարցումներից մինում հարցնում են, թե արդյոք ռուսան հյուր ուրան կոչան ՅԱ-ի կհարձ Ձակվի Շուբրիայի վրա, այսինքն ռուսա արգիշտորդին անվանելիս են լալիայա։ Ստեղ ակնհայտորեն խոսքը գնում է Էսարհադդոնի ժամանակակից ռուսա արգիշտորդու մասին, հով հանդիսացել է Արարատի թագավորության վերջին հզոր գահակալներից մինը։ Այս հաղորդումը վկայում է, որ Արարատի երկրի արքաններն գալիս են լալ ունենան Մականուն ու կամ բոլորովին այլ անուն, բայց գլխավորապես իրենց արքայական իշխանության օրինակությունը մատնանշելի հետի հանդես են եկալ ուրիշ անունները։ Կից ռուսա արգիշտորդու բաստամից հայտնի բերված կնքադրոշմի վերակ կանգնված նկարնա։ 2024 թվականի սեպտեմբերի 26-ին Էքսան Պրովանսում խաղության կոնֆերանսը իննենվերը նվիրված այնեն հայազգի անցյալ ու ներկայ հիմնահարցերին։ Միջոցառումը պեցվելու է Վերնա հայկական ազգի ապագան խորագրավ համաժողովով շտեղ քննարկվելու ու կարևորագույն պատմական ու ժամանակակից խնդիրներ։ 1894-ից 1923 թվականների ընթացքում Արևմտյան Հայաստանը հայերը զոհնքեցալ 3 հաջորդաբար իշխող թուրքական կառավարությունների կողմից իրականացված ցեղասպանությանը։ Այս սարսափելի իրադարձությունների մասին անդրադարձ են կատարելու մխելա բանախոսն է Էդվում պատմաբան Վենսեն Դյուգլերտը, ով հեղինակել է Հայաստան անվերջանելի ցեղասպանություն ու մարում աշխարհին գիրքը։ Պատմաբան ուրեն գիրքումը անդրադառնում է հայկական հարցի լուծման կարևորության ու ցեղասպանության շարունակական ազդեցությանը հայազգին գերան։ Միջոցառման հրավիրվածը նաև հայագետն ու պատմաբանն է, որ իրենց ներդրումն ունենալու քննարկումներում ընդգծել է 2023 թվականի Ադրբեջանի կողմից իրականացվող հայերի ցեղասպանությունը Արցախում։ Համաժողովի հյուրընկալելուն սենատոր Բրիջիթ Դևեզան ու Վարդան Սիմոնյանը։ Բանախոսության թվում իննան նաև Արմենակ Աբրահամյանը, ով Արևմտյան Հայաստան ազգախորհրդի նախագահն է, Արևմտյան Հայաստանի հայերի ժողովի մշտական ներկայացուցիչը ՄԱԿ-ում։ Իրան քննարկելուն ցեղասպանությունից փրկվածների սերունդները ու սաղ հայազգի ապագան թայզամարտահրավերների համատեքստում կոնֆերանսը տեղի ունենալու Լա Մանյուֆակտուր ամֆիթատրոնում։ Միջոցառումը պեցվելու է երաժշտական կոնցերտով ժամը 6-ին, իսկ կոնֆերանսը սկսվելու է ժամը 7-ին հասցեն 10-ի Rue des Allumés, Aix-en-Provence։ Այս միջոցառումը կարևոր հարթակա խաղաղության ու արդարության հստելի հարցերում, մինչև հայկական ժողովրդի շարունակական պայքարի հիշատակման ու ապագայի հարցերի քննարկման հետ։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ եսքանը նախատեսալ շնորհակալություն շադրության հետ, պնդկացիք։